Հայավետարանական Vedaranagan College in Շրջափակի մեջ դեունեցած հայկական դոհմիկ օրը ունեցավ քաղարվեստական հայդակիր։ Հոմեմենի փողերախումբին գոմել Իփանանյան եւ Հայաստանի կայլերներուն գադարում են յետ բացման խոսքը արդասանեց քոլեջին դնորեն դոկտոր Զավեն Մսրլյան, որ վերարավ հայկական դոհմիկ ավանդությունները եւ սովորությունները հարկելու եւ բաբանելու, ինչպես նաեւ զանոնք նոր սերունդին փոխանցելու կարեւորությունը։ Աբա համասկայնի Պարսեգանացյան երաշտական քոլեջի Սենեգային նվակախումբը ղեկավարությամբ Կարո Ավեսյանի նվակեց հայկական եւ եվրոպական գդորներ։ Հայավետարանական Շամլյան Թաթիգյան վարժարանի Սիպան եւ Հոփենեթմեն Հոյեչը արին բարախումբերը հաջորդաբար պեմ բարձացան եւ ներգայացուցին Ես Հիմանուշ Հայաստանի Էլեգիա, Հարսանեգան եւ Խիոխիո բարերը, որոնց հաջորդեց հայկական դոհմիկ տարազներու ցուցադրություն Հայավետարանական քոլեջի աշակերտներու եւ աշակերտուիներու գոմե։ Քաղարվեստական հայդակրին փակման խոսքը գադարեց օրվան հանդիսավար դոկտոր Արմեն Ուրնեշլյան, որ գենսական համարեց նման ցերնակներու գազմագերբումը։ Քաղարվեստական հայդակրին ավարդին բոլոր ներգաները ու վեցամպագի մեջ հաստատված դաղավարները, ուր հայրենակցական դարբեր միություններ եւ անհատներ, թե այլ հաստատություններ պատրաստած էին հայկական դոհմիկ ճաշեր, կացրեն եւ անուշեղեններ, որոնք հրամցվեցան բոլորին։